Մեն որ բավականին մեծ շարավղով անգամ շրջափակված է ձեր նախընտրական շտաբը։ Թեև քիչ այն կողմ մեքենան մարզպետի մեքենան է կանգնած Սյունիքի մարզպետ պարոն Պողոսյանի հավանաբար նորից գործողություններ կլինեն, որովհետև նրանք բավական մեծ թվով են եւ ինչպես նկատում եք այստեղ ոչ միայն կարմիր բերետավորներն են, այլև սև բերետավորները։ Այսինչքան վախեցած կարող է լինել քաղաքական իշխանությունը։ Այս դրսևորմանը այնպես չի, որ մենք առաջին անգամ ենք տեսնում այս ամեն ինչը, սրան արդեն հարմարված եւ ծանոթ ենք այս պրոցեսներին, նորմալ է։ Իրենք այսպես են դրսևորում այս գործընթացը եւ նորմալ քաղաքական պայքար Հայաստանում այլևս գոյություն չունի։ Բայց սա ինչի կտանի, սա փաստորեն տերոր է, քաղաքական տերոր։ Իսկ ինչի կբերի, արդյոք սա չի կարող ազդել ընտրական արդյունքների վրա, զուտ այն բանից ելնելով, որ քաղաքացիները ուղղակի չեն ուզի իրենց անցավ գլուխը դնել ցավի տակ։ Հիմա դուրս կգային ընտրությունների, բայց մի գուցե վախենում են նաև այսպիսի տեսարաններից, քանի որ առավոտվանից ամբողջ Գորիսը ոստիկաններ են, որտեղ նայում ես ոստիկան են տարբեր վարչություններից, այսպես ասած, իհարկե ազդում են մթնոլորտի, բարոյի հոգեբանական մթնոլորտի վրա, քաղաքի ազդեցություն կթողնեն ու ժամը 8-ին ավելի հստակ իմանանք մասնակցության ցուցանիշի վրա ինչքանով ազդեցություն ունեցավ այս ամենը։ Տեսեք, Արուշ Արուշանյանն այս պահին կալանավայրում է, թեև հենց նրան պետք է ընտրեն քաղաքացիները կամ ոչ, բայց այսօր ձեր քաղաքացիներ ստանում ենք տեղեկատվություն, որ սոցիալական ծրագրերով քաղաքացիներին աջակցելու համար կալանավայրում գտնվող Արուշ Արուշանյանի իրականության հետ զուգահեռ իրականություն գոյություն ունի։ Դա մարզպետի գործնեությունն է, նրա քրոջ որդու կամ եղբորորդու տեղ համայնքում են առաջադրված, եւ փաստորեն Սյունիքի հիմնադրամը, որը ըստ էության չէր գործում 18 թվականից, կարելի ասել կազմալուծված էր, վերջերս իշխանությունը փոխանցել է 500 միլիոն դրամ պետ բյուջեից, եւ սա այսպես բաժանվում է 50-ական 60-ական հազար դրամներով, ըստ քաղաքացիների եմ ասում, բաժանվում է բնակչությանը։ Արդյոք նույն բանը չէ, ինչ որ արել է պարոն Արուշ Արուշանյանը, թե սոցիալական օգնության շրջանակներում, ես ճիշտ ասած հստակ ինֆորմացված չեմ տվյալ գործընթացի հետ կապված։ Ես էլ եմ հողմանում բնակչությանը։ Ահա, ես բնակչությանը, այո, խոսում են դրա մասին, այո, իրականում խոսում են, որ սոցիալական աջակցություն է բաժանվում, բաժանվել։ Ես այդ մասով չեմ կարող բանասել, բայց այն ինչ որ հիմա այստեղ ես ականատես եմ եւ տեսնում եմ, սա վառից բուն իմաստով տերոր է իրականացվում եւ այսպես ասած մրցակցության, այսպես ասած, բոլոր նորմատիվները խախտված են։ Այսինքն հանցագործներ են փնտրում ստեղ, մարդասպաններ են, չգիտեմ, ես ինչ ա կատարվում։ Սա նորմալ չի։ Եվ այն ինչ որ էսպայն անում է իշխանությունը, դա նորմալ չի։ Գուցե հենց միտումով, որ ընտրական արդյունքները, դե իհարկե, իհարկե դրա համար է արվում, իհարկե ես ամեն ինչը կազմակերպված է իշխանական տեխնացուին, այսպես ասած, հեղինակություն, այո, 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 իրան բարձրացնելու եւ մեր վրա ստվեր գցելու համար։ Հնարավորը հակառակ էֆեկտը տա, օրինակ քաղաքացիները ավելի ամուր կանգնեն։ Իհարկե, ես հույս ունեմ Գորիսեցիները, Գորիսեցիներին ես կոչ եմ անում ակտիվ մասնակցել ընտրություններին, դուրս գալ տներից եւ գնալ տեղամասեր եւ քվիարկել հանուն վաղվա օրվա, որովհետեւ մենք այլ ընտրանք չունենք, մենք պետք է իրականացնենք մեր ծրագրերը եւ պետք է մեր համայնքը եւ մեր համայնքից պետք է սկսվի այն օրինականությունը, որը պետք է լինի առհասարակ նորմալ երկրում։ Շնորհակալություն պարոն Հովսեփյան, եւ վերջին դիտարկումը այս պահին Գյումրիում եւս ընտրություններ են, եւ կարծես թե ոստիկանական ուժերի այսպիսի աննախադեպ քանակ այնտեղ չեն նկատել մեր գործընկերները։ Դե ուրեմն Գյումրիում մտավախություն չունեն, որ կարող են այնտեղ իշխանական տեխնացուն լուրջ մրցակից ունի։ Միգուցե, այո, այո, ինք կարծիքով լուրջ մրցակից չունի, իրենք վստահ են, որ այնտեղ ամեն ինչ իրենց ուզածով է լինելու, դրա համար ոստիկանները հանրապետության ամբողջովին կենտրոնացված են Գորիսում։ Սա որպես վարչական լծակի կիրառում կարող եք դուք հետագայում ձեր գողակալման համար հիմք համարել։ Միանշանակ, միանշանակ, միանշանակ։ Շնորհակալություն։